Was passiert? Dann haben wir eine Schatzkarte, dass ich in Schatzere knackwelle. Knackwelle, ein Harzere, worum wir haben, ein Tatsik Harz, worum es 7 Harze knackwelle. Բանի ռեժիմով, հա, երկխոսության, բովանդակային քննարկումների։ Մնացած հարցերը ընթացակարգային էին, ունեին ֆինանսական պլանի հաստատում, ունեին քննարկում փոփոխելու մեր գործող կարգերից մեկը, որը որ բարդացնում է օրենքների ընդունումը, քննարկեցին, որպեսզի բերեն այն տեսքի ժամանակային առումով, որպեսզի ավելի արագանա ընդհանուր, ասենք, օրենքների քննարկումը մասնագիտական հանձնաժողովի և խորհրդանական հանձնաժողովների կողմից։ Իսկ որոշակի խնդիրների վերաբերյալ, որոշակի խնդիրների վերաբերյալ քննարկումներ եղել են, որ Նիկոլ Փաշինյանը երբ որ նշում էր այդ խնդիրները, դրանց վերաբերյալ։ Մի քիչ առաջ քննարկվում էր Վանի հարցը, ընտրությունների նոտարերգրան միջամտությունների հարցը, քննարկվում էր անվտանգության հարցերով կապված, այդ թվում նաև ասենք օրինակի համար կիբեր անվտանգության հարցերով կապված փոխադարձ համագործակցության հարցը, մենք օրակարգում չունենք առանձին այդպիսի հարց, բայց պարոն Սիմոնյանի ելույթի մեջ նշեց այդ փաստը, որ կա այդ խնդիրը, կա այդ խնդիրը, եւ այդ խնդիրը հետ կապված նշեց նաեւ, որ մի քանի անգամ այդ հարցի քննարկումը տեղի ունեցել համապատասխան ֆորմատներով, այդ թվում նաեւ Նիկոլ Փաշինյանի հանդիպման ժամանակ։ Հերթով, պարոն Սիմոնյանը նշեց, որ մեխանիզմների հետ կապված հերթով ակնհայտել, որ նամակ այսպես պաշտոնական, երբ Հայաստանն էր նախագահում եղել էր, մենք այդպես էլ չիմացանք, հանրությունը չիմացավ այդ մեկ տարի առաջվա դեպքերին, երբ ադրբեջան ական ձորքերը մտել էր մայիսի մասին, մայիսի պաշտոնապես էր նամակ գնացել էր Հապկին, ես ես ուզում եմ ասեմ հետևյալը, հա, այդ մասով խնդրում եմ ձեր հարցը ուղեք, հարցը ուղեք գործադիր իշխանության ներկայացուցիչին, որովհետև ես այդ նամակագրությանը չեմ տիրապետում, առաջերտին դա գաղտնի նամակագրությունն է, սկսենք դրանից, էլի։ Բայց խմբակցությունում քննարկումներ չէր, որովհետև այդ հարցը շատ քննարկվեց եւ անընդհատ խոսում էին վերջին նամակ կար պաշտոնական, ինչու հապկը չի։ Շատ ճիշտ եք ասում, բայց ես այդ ժամանակ, եթե չեմ սխալում, խմբակցության անդամ չէ, էլի։ Հիմա որ հարց եք տալ, դեռ խմբակցության անդամ չէ։ Դե այդ հարցը մեր օրակարգում էս բան չկա, էլի։ Պարոն Արսենյան, կարող եք ասել անվտանգությանը առնչվող կոնկրետ ինչ թեմաներ քննարկել, օրակարգում եղել է ընդհանրապես կոնկրետ անվտանգության առնչվող հարց, եթե չէ, ապա գոնե հարակից շոշափել է, թե ոչ, Բաքու Սիմոնյանի ելույթից։ Ես ես կարող եմ տրամադրել օրակարգը, ցենց անենք, էլի, տրամադրեմ օրակարգը, դուք ուսումնասիրեք օրակարգը, եւ ոչ միայն օրակարգը, այլ նաեւ այդ օրակարգի տակ եղած նյութերը, թե այդ օրակարգը ինչից է ձևավորվել։ Ոնց ասեմ, մոտարապես հաստությունը ցույց տամ, փաստը թղթերի մեծ հաճույքով տրամադրեմ ձեզ, արեք ձեր բոլոր հետևույթները, որովհետև ես հիմա չեմ կարա մոտարապես 120 էջի վերաբերյալ ձեզ մասնակցել եք իսկ պարոն Արսենյան, ես 120 տեսեք, միստը ինչքան տևեց, ես ուզում եմ ձեզ պատասխանեմ, միստը տևեց մոտարապես 1 ժամ 20 րոպե, չէ՞, փաստը թղթերի ծավալը տակի 120 էջեր մինիմում, որը որ նախապատրաստական աշխատանքներ էս նիստի, որտեղ նիստի ժամանակ քննարկում է այն, ինչը որ վերջնական համաձայնության հետ է, հարցերի վերջնական բանը։ Հիմա ես ձեզ սիրահոժար կարող եմ տրամադրել այդ 120 նյութը, եթե դուք այդ 120 էջ, այդ 120 էջից դուք կարող եք ձեր համար անել հետևություններ, քննարկել, ուսումնասիրել, որտեղ գաղտնի չէ այդ նյութերը։ Չէ, մեզ հետ է ձեր առած հետևությունը եւ նաեւ նիստին այդ 120 էջը կոնսպեկտած, որ նիստին քննարկվել է։ Կոնսպեկտած չէ, 120 էջը աշխատանքային բեքգրաունդ ունի, այո, այո, հիմա 1.5 ժամվա ընթացքում անվտանգության 14 հարց քննարկվեց, տեսեք, քննարկվեց 14 հարց, 14 հարցից ոչ մի հարցը առանձին նվիրված չի Հայաստանի կամ որևէ երկրի անվտանգությանը, չկա տենց հարց օրակարգ, որ ուղղակի անվտանգության հարց լինի, որը որ նվիրված է որևէ երկրի։ Մենք քննարկեցինք օրինակի համար եւ ամփոփեցին ղեկավարները, օրինակի համար Հապքի զորամիավորումների գործնական արդյունավետությունը Ղազախստանում, եղել է փաստ, եղել է զորամիավորումների առաքում, հա, ուղարկում, եւ եղել է առաքելության իրականացում,
առաքելության իրականությունից հետո ղեկավարները տալիս են գնահատական։ Ինչպիսի գնահատական է տրվել։ Ուզում եմ ասել, որ Հայաստանի մասով թե ընդհանուր։ Ընդհանուր։ Ասեմ, որովհետև Հայաստանը, քանի որ ղեկավարում այս պահին նախագահող երկինն է, ապկի գնահատականը մենք տալիս ենք ընդհանուր, բայց ընդհանուր գնահատական տակով տալով հասկանում ենք նաև նախագահող երկրի արդյունավետության աստիճանը։ Գնահատականը տրված է, չեմ ուզում ասեմ, քանի որ խոսքը վերաբերում է զինվորական կոնտինգենտ ուղարկելու, չեմ ուզում ասեմ գերազանց, բայց որևէ քննադատական, որևէ դիտողություն, որևէ բողոք այն մասին, որ այդ ուժերը հուշացան, նպատակին չծառայեցին, չիրականացրեցին իրանց առաքելությունը, չի եղել։ Արդյունքը արձանագրվել է, որ ուժերը տեղ են հասել շատ օպերատիվ, օգնել են ղազախական ժողովրդին հաղթարելու այն խնդիրը, որը որ կար, եւ ամենակարևոր մի դրվակ ու ամենակարևոր դիտարկում, այդ ուժերը չեն իրականացել ոստիկանական ֆունկցիա։ Հասկացաք, չէ՞։ Ժողովրդին։ Չեմ ուզում երկխոսանքներ մտնեմ։ Ոստիկանական ամենակարևորը, իրանք իրականացրել են պետական կարևորագույն նշանակության օբյեկտների պահպանություն, որի արդյունքում հնարավորություն է ստացել ղազախական գործող իշխանությունը ազատի են ուժերը, որը որ իրականացում է այդ պահպանությունը, ուղի որպեսզի վերականգնի կարգականը երկրում։ Շոշափել է այն թեման կամ անդրադարձ եղել է նրան, որ հավանական զարգացումների դեպքում Հայաստանում եւս նման սցենար կգտնվի։ Ոչ, իհարկե։ Իհարկե ոչ, որովհետեւ ես ձեզ ասում եմ, այս պահին մենք չենք քննարկում բաներ, հա, թեորետիկ սցենարներ որտեղ ինչ։ Մենք քննարկում ենք կոնկրետ խնդիրների հետ կապված կոնկրետ որոշումներ, իսկ խնդիրների հետ կապված որոշումների որոշումներին հասնել են ձեր ասած բեքգրաունդնա, որը որ իրականացվել է մասնագետների կողմից, փորձագետների կողմից, քաղաքական գործիչների կողմից, արված ուսումնասիրությունների արդյունքում։ Իսկ նստել ու քննարկել որևէ սցենար կապված որևէ երկրի հետ, ասեմ, հապկը տենց առաքելություն չունի։ Իսկ չքննարկվեց, որ նույն 2020-ին հապկը չարձագանքեց 21-ին ներողություն հայկական։ Չեմ ուզում ասեմ, որ քննարկ, չեմ ուզում ասեմ, որ քննարկվեց, բայց դրա մասին բարձրաձայնվեց։ Ալեն Սիմոնյանը բարձրաձայնեց, մենք իմացանք իր դրած մասնակիցների արձագանքը։ Հա, արձագանք չկա այդ։ Ալեն Սիմոնյանը ասում է իր տեսակետը, որտեղ ինքը չի ցնում քննարկման նյութը։ Ինքը տեսակետը շարադրում է, մենք ասում ենք հաջորդ հարցին։ Աշխատանքային բանկը, արդյունավետության կա ու աշխատանքային էթիկակը, ինչի մասին, երբ ու ոնց խոսած, էլի նաև նմանատիպ խորհրդակցությունում այդ դաս բոլորի հաջողություն։